ստեղծել, դա առաջին օրը օգտվել է ընդհանրություն հոգի, երկրորդ օրը կարող է թվեր ստեղծել 160, երրորդը 190, չորրորդ օրը մի քիչ պակասել է 160-ի մոտ, իհարկե առաջին հերթին դա սպասարկման որակ ապահովել է։ Ընթացքում Երևան ինչքան կարդարացվի, դրաման պիլոտային ծրագիր անցնելուց հետո կհայտարարվի ուղղությամբ, կարող է շարունակումներ ունենալ և գնալու վայրից և գնային առումով կարող է ուղղությամբ։ Ինչ գումարի մասին է խոսքը? Այսօր 300 դրամ չի խոսքը, դեռ չեմ Պարոն Արտիրոսյան, Ռուսաստանի Դաշնություն մեկնող վերադարձող ավտոբուսները նորից երկու դեպք վթարի դեպք ունեցանք, պարզել եք դուք կամ հետաքննվածք անգամ այսօր եմ հարցում, ոչ կանոնավոր ուղևորակապատրում է եղել և նորից փոդուել օրդորում եմ թույլ ժողովրդին որդեք, որ օգտվեն միայն կամրավորը։ Բայց դա նաև ձեր պարտականություն չէ, դուք մրցույթ հայտարարեցիք, կանոնավորների լիցենզիա տրամադրեցիք, փաստորեն ապօրինի դաշնակցությունները շարունակում են գործել։ Այո, ուրեմն շարունակում են գործել։ Ո՞վ է մեղավորը։ Մարդիկ ովքեր խախտում են։ Մենք տեսչությունով հսկողություն ենք կատարում և սահմանի վրա, և վաճառքի կետերում տոմսերի և ընդհանրապես կապ։ Ոստիկանությունը այսինքն թերանում եք, ո՞նց են անցնում սահմանը սահմանում։ Մենք չենք կարող մեր իրավասության մեջ չի սահմանի վրա ունենանք տրանսպորտային տեղություն, տրանսպորտային տեղությունը ժամանակ առ ժամանակ հերթապահությունները կատարում, երկու շաբաթով մենք մենք այնտեղ տեղ ստանում են, ընթացքում շատ ոչ կարևոր զարգացումները ունեցել և դուգանել, բայց որոշակի չեն։ Իսկ ուծեն Մաքսային հետ որոշակի պայմանվածություն ձեռք բերեք խոստացանք հետ։ Համար մենք փորձում ենք էլեկտրոնային համակարգ ունենալ, որ այդ էլեկտրոնային համակարգ կապել Մաքսային հետ և միանգամից պարզապես փորձը ցույց է տալիս, որ նույնիսկ խստացումների դեպքում նախարարության այսպես ակտիվանելու դեպքում այդ հարցը էլի խնդիրը չի լուծվում, ապօրինությունը շարունակում է լինել։ Ընդհանրապես ֆիքսվում է, հաշտ ճանապարհը շարունակվում է։ Չէ, դուգանվում է և կոնկրետ տեղում, որը որ ստուգումները իրականացվում է, եղել են դեպքեր, որ ստուգումների արդյունքում ուղևորները իջեցվել են ավտոբուսներ անվելու դեպքում։ Դա պետք է որտեղից որ տոմսը գնել են կամ տոմսի արժեքը կվերադարձվի, կամ իրենք պարտավորություն պետք է վերցնել արդյունքում։ Դրա համար եմ ես նորից եմ ասում, ամեն մեկը պետք է իր տեղում օրենք նախարարությունը այդքան հնարավորություն չունի, մարդկային ռեսուրս չունի, որ ամեն տեղ, ամեն հատվելքում, ամեն ճանապարհի վրա ունենայ։ Աշխատեք պետաֆոտոշության հետ, արկային մաքսային մարդկային հետ։ Արդյունքը չի երևի, շարունակում են օրենք խախտել, որոնք մարդկային կյանքեր են արժել։ Դուք Հայաստանի քաղաքացի եք, դուք կօգտվեք ոչ կանոնավոր։ Ես ձգտում եմ որպես քաղաքացի օգտվել հարմարավետ, մատչելի, ձեռնտու փոխադրամիջոցից։ Ես գուցե չիմ անում, վտանգավոր է, ասենք նշելով, ես նորից նշեցի, կանոնավորները անցնում են ձեր զննել, մեքենա վարորդներն են անցնում բժշկական զննություն, ունեն մի քանի վարորդ, որը որ ժամանակ առ ժամանակ փոխում է, և ունեն տախոգրիքներ տեղադրված, որը վարորդներին առանջում է իրենց ժամանակը վարելու։ Շատ լավ, հասարակ քաղաքացին ինչպես պետք է իմանա, դա կանոնավոր է, թե ոչ կանոնավոր։ Գիտի, որ իր բարեկամը գնացել, ասել է լավ է։ Կանոնավոր ուղևորափոխադրումները կատարում են ավտոկայանից, տոմսերը վաճառում են ավտոկայանից։ Իսկ մնացած բոլորը ոչ կանոնավոր ուղևորափոխադրում։ Հիմա տախոգրաֆներ բոլոր ավտոբուսներում կանոնավորների դեպքում կա տեղադրված։ Կանոնավորների Հայաստանում ֆիքսվում են, դրանք աշխատում են։ Ոչ, ոչ, Հայաստանում ամբողջ օդային տարածքում, որը որ այսօր հիմնական կանոնավորը գնում Վրաստան, Ռուսաստան, իհարկե այնտեղ են ֆիքսվում։ Պարոն նախարար, մեկ հարց Վարդնոց Երևան օդանավակայանի